Շուրջ մեկ ամիս է, ինչ Ադրբեջանի գործող իշխանությունների լիակատար եւ բացահայտ աջակցությամբ մի խումբ այսպես կոչված էկոակտիվիստներ փակել են Արցախը Հայաստանի հետ կապող միակ ճանապարհը։ Նման գործողություններով ադրբեջանական կողմն Արցախի Հանրապետության բնակչությանը փաստացի զրկել է արտաքին աշխարհի հետ շփման միակ հնարավորությունից, 120,000 բնակչությանը թողնելով լիակատար շրջափակման մեջ, դրանից բխող հումանիտար, առողջապահական եւ տնտեսական բոլոր հետևանքներով հանդերձ։ Ադրբեջանի նախագահի հունվարի 10-ին կայացած մամուլի ասուլիսի ընթացքում հնչեցրած մտքերը հերթական անգամ փաստեցին, որ այս ամենը ոչ այլ ինչ է, քան Ադրբեջանի իշխանությունների կողմից Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացում ուժի սպառնալիքի կիրառման ակնհայտ դրսևորում, որը շարունակությունն է 2020 թվականի Արցախի Հանրապետության ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծած 44-օրյա պատերազմի։ Այս համատեքստում Հայաստանի Հանրապետության վարչապետի նախորդին տեղի ունեցած ասուլիսի ընթացքում հնչեցրած մի շարք պնդումներ եւ տեսակետներ առաջացրել են մտահոգություններ, քանի որ չեն համապատասխանում ինչպես համազգային պայքարի գաղափարներին, այնպես էլ Արցախի Հանրապետության բնակչության եւ իշխանությունների որթեգրած դիրքորոշմանը։ Մենք գիտակցում ենք բոլոր այն հետևանքները, որոնք բխում են մեր որթեգրած քաղաքական գծից եւ վերահաստատում ենք մեր դիրքորոշումն առայն, որ Արցախի ինքնիշխանությունը եւ պատմական հայրենիքում ազատ ու անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են։ Որևէ պարտադրանք կամ սպառնալիք չի կարող մեզ հետ պահել պայքարը շարունակելու մեր կայացրած որոշումից։ Ըստ այդմ դիմում ենք միջազգային հանրությանը Ադրբեջանի կողմից ձեռնարկած ահաբեկչական գործողությունները, ծրագրվող էթնիկ զտումները եւ նախապատրաստվող նոր ցեղասպանությունը կանխելու համար պատասխանատվություն ստանձնելու կոչով։ Արցախի Հանրապետության ժողովուրդը եւ իշխանությունները վստահ են, որ աշխարհասփյուռ հայությունը կշարունակի սատար կանգնել Արցախի իրենց քույրերի եւ եղբայրների կայացրած որոշմանը, եւ Հայաստանի Հանրապետության իշխանություններին հորդորում են առաջնորդվել բացառապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը միջազգային ատյաններում առաջ տանելու եւ պաշտպանելու դիրքորոշմամբ, օգտագործելով միջազգային օրենքով ճանաչված պետության բոլոր հնարավորություններն ու ողջ գործիքակազմը։